Karen Adamian. Թող Թող գիշերները գան ու չգնան, դառնան մասնիկը մեր խենթ էության. Երկուսիս եսից երկնի մի մեծ մենք, և մինչ լուսաբաց իրար վայելենք. Թող մայրամուտի շունչը երերուն հագուրտ պատճառի սիրատենչ հոգուն, կես գիշերային խավարը անձայն վերմակի դեմքը անսանց մերկության. Թող հանգույց գործի տարփանքով անխոնջ, օձի պես ճկուն մարմինը կնոջ, գալարուն, ինչպես կծիկը անվերջ, խեղդի իր զոհին, իր նուրբ գրկի մեջ. Թող կամուրջ կապի սրտերի համար համբույրը, ծնված տենչանքից անմար, ձերքերի պարը մթության գրկում շշնջա սիրո աղոտք անհատնում. Թող կաթիլները թախծոտ անձրևի խառնվեն հևքին ծագող արևի և վաղորդայինի լույսի հետ անտես մեր պատուհանից լուր սողոսկեն ներս. Թող առագաստը մեր երազանքի պատվի գույներով բոցավար կրքի և արկայծումը սիրո փարոսի ավետի սկիզբը նոր մեղրամիսի. Թող անմահանա պահը հաճույքի, դաջվի էջերին մեր կենսագրքի, իսկ երջանկության համար հոմանիշ հիշողությունը կմնա ընդմիշտ. Թող լուսաբացը մի քիչ ուշանա, որ սիրակարոտ սիրտը լիանա, ինտիմը լինի հոգու տաղարան, իսկ անկողինը սիրո ձուլարան։